Այսինքն դամս հրաժարվեց մեկ տեսակ այդ ուտկից, ոնց են մի բիփա գնում, ալկոհոլ գնում, առաջարկեցին ոստիկանությանը, որ միատ կոնե ոստիկան են տեղ շրջի, սակայն հրաժարվեցին մեզ պահանջը, և ոստիկանությունը անդադ ասում է, որ մենք պետք է համագործակցենք, որ իրավախ հաղթեին հերասեն տարածքից. Այս դեպքում կարելի ասել, որ մենք ներկևում կանգնած ոստիկաններին ասեցինք, սակայն 20 րոպե սպասեցինք, ոչ մեկը չմոտիկացավ, որ այն տեսներ ինչ է տեղ ունենում, այդ կայս բոլորը ալկոհոլ են գնում, սակայն ոստիկանությունը ոչ մի վերահսկողություն չի իրականացրել։ Բանկաբար կոռուպցիայի հետևանքը